Բարի լույս եւ բարի առավոտ մեր շատ սիրելի հեռուստադիտողներ։ Շնորհավորում ենք ձեր ամանորը եւս մեկ անգամ եւ մաղթում ենք ձեզ հաճելի եւ հետաքրքիր օր։ Բարի լույս մեր շատ սիրելի հեռուստադիտողներին, հրաշալի է որ կարողացանք նորից հաղորդակցվել ձեզ հետ, վերադառնալ տաղավար բացենյակ։ Հուսանք ձեր ամանորը անցել է հրաշալի, գեղեցիկ, եթե ինչ որ բան այն չի եղել, ոչինչ, մի նեղեք, ամբողջ տարին դեմն է եւ կհասցնենք էլի ինչ որ բաներ անել, եթե սեղան ինչ որ բան պակաս է եղել, մի բան ավել է եղել, էլի հոգ չէ, կարևորը չկենտրոնանանք հոգսերի վրա, կարողանանք վայել այս գալիք նոր տարին, արդեն անցել 12 օր եւ արդեն կամաց պատրաստվում ենք աշխատանքային, չէ՞։ Այո, անդրադառնում ենք աշխատանքային օրերին եւ հետաքրքիր է, չէ՞, այժմ շատ-շատ տարածված են եղևնիներ այդ տոնը նշելու արարողությունները։ Ես կասեմ, չենք պատկերացնում ենք ամանոր առանց եղևնու։ Այո, առանց եղևնու։ Առանց տոնական սեղանի։ Ահա, սակայն սիրելի հեռուստադիտողներ, պետք է նշենք մի շատ հետաքրքիր փաստ, որ առաջին անգամ Հայաստանում եղևնին դրվել է 1937 թվականին եւ ինչու հենց այդ ժամանակվանից է սկսվել եղևնի դնել, քանի որ մինչ այդ Էդգար ավելի շատ նշել են Սուրբ Ծննդյան օրը եւ իշխանությունները փորձելով այդ տոնը փոքրինչ մեղմացնել, որպեսզի մարդիկ քիչ նշեն Սուրբ Ծննդյան տոնը, այո, առաջ են քաշել ամանորյա տոները, քանի որ որպեսզի Սուրբ Ծննդից առաջ մարդիկ էլի տոն լինի նշեն եւ գերհոգնած լինեն ու ուշադրություն չդարձնեն Սուրբ Ծննդյան տոնին։ Այո, ասեմ, նրանց պլանը հաջողությամբ է պսակվել, որովհետև իսկապես այդ տոնից հետո արդեն հոգնած, հատկապես եկեր կան մշակույթում ինչ ֆինանսական խնդիրներ, հա հիմա ո՞նց են կանելու այս տակից դուրս գան, եթե մարդիկ կան, որ այլ են գուցե ապառիկով, թե դա ամենազավեշտալի բանն է, որ ապառիկով ամանոր է նշում, բայց ամեն դեպքում եւ կարծես Սուրբ Ծննդյան ընդհանրապես 6 օր հետո այդքան ջանք, երանտ, ուրախություն չի մնում տոնելու, բայց այն ժամանակ պատկերացեք սիրելի հեռուստադիտողներ, այնքան մեծ շուկով որ հիմա պատրաստվում են նոր տարուն, 1937 թվականը մինչեւ տոննել են այդպես Սուրբ Ծնունդը։ Եվ իհարկե այն ժամանակ կոնսերվատիվ է եղել մարդկանց մտածելակերպը, հատկապես հին սերունդի, եւ նրանք չեն ցանկացել այդ փոփոխությունները, բայց իհարկե գնալով արդեն նոր սերունդի համար դա նորություն է եղել, հատկապես հունվարի 6-ը եղել այն ժամանակ աշխատանքային օր, եւ հունվարի 1-ը դարձել են ոչ աշխատանքային օր, սա եւս գրավելու միջոց է եղել։ Հանդիպել, այո, հանդիսացել, դարձել հունվարի 1-ը ավելի մեծ շուկով տոն նշելու համար, եւ հենց այդ թվականի ինչպես նշեցիր, իեղելին է դրվել։ Ձերբապնել եմ չալ ծառա եղել է, բայց այդպես հատուկ կարևորություն չունեցել այդ ժամանակվանից, որ սկսել են այդպես մեջ ընթաստալուց նա։ Այո, եւ մի հետաքրքիր փաստ եւս, երբ որ մեր պատմաբաններին հարց են ուղղում, թե արդյոք կարելի է հետ վերադարձնել այս ամեն ինչը եւ Սուրբ Ծննդյան տոներն ավելի մեծ շուկով նշել քան ամանորը, մեր պատմաբաններն ասում են, որ եթե մենք էլ եվրոպացիների նման սկսենք դեկտեմբերի 25-ին նշել ամանորը, այսինքն մարդիկ ինտերվալ կունենան, ժամանակ կունենան, որպեսզի հանգստանան եւ հնարավոր կլինի Սուրբ Ծննդյան տոները նշել նույն հին շուկով, բայց քանի որ մենք չենք գնում նշելու եվրոպացիների նման եւ հունվարի 1-ին ենք նշում, այդ իսկ պատճառով այստեղ մի փոքր խնդիր կա անդրա վերադառնալու այդ հին ավանդույթներին, եւ մեր պատմաբաններն էլ չեն կարողանում հստակ պատասխան տալ, արդյոք հնարավոր է թե ոչ։ Այո, ամեն դեպքում կարողանանք յուրաքանչյուր տոն օգտագործել լիցքաթափվելու, ուրախանալու համար, բայց իհարկե չմոռանանք կարևորագույնները, որն է Սուրբ Ծննդը, եւ կարողանանք նաեւ ուշադրություն դարձնել Սուրբ Ծննդյան տոնակատարությանն։ Իսկ այժմ նայենք, դիտենք մի գեղեցիկ տեսահոլովակ, որից հետո կվերադառնանք։ Վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի ֆորտնասեր հեռուստադիտողներ եւ կրկին ու կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ։ Ցանկանում ենք, որ այսօրվա ձեր օրը լինի հիշարժան եւ հետաքրքրություններով լի օր։ Բոլորիս է հայտնի, որ ամանորյա այս տոներին կան բազմաթիվ քաղաքներ եւ երկրներ, որ այնպիսի զարդարանքներ են օգտագործել, որ ուղակի զարմանալի եւ շշմեցուցիչ գեղեցկություններ են եղել, այո, եւ կան հատկապես 10 քաղաքներ, որոնք այո, որոնք առավել գեղեցիկ են եղել, իհարկե մենք սիրում ենք զարդարել տոնածառ, սիրում ենք զարդարել տունը, բայց իհարկե նաև աշխարհը այնքան մեծ
այսպես պատասխանատվությամբ մոտենում այս տոնին, որպեսի ավելի առավել ուրախացնի իր քաղաքացիներին, յուրաքանչյուր քաղաք եւ զարդարում են նույնպես ամբողջ քաղաքը, որպեսի հատկապես տուրիստների համար, դա նաեւ գրավիչ է տուրիստների համար, տուրիստների համար հաճելի լինի։ Եվ հեքիաթի է վերածվում այդ քաղաքները, այո, իսկապես կարծես լույսերով զարդարված հեքիաթներ լինեն։ Եվ ուզում եմ ներկայացնել 9 քաղաքներ, որոնք առավել գեղեցիկ տոնական տրամադրություն են ունեցել եւ զարդարվել են առավել գեղեցիկ։ Մոսկվան Ռուսաստանում, ԱՄՆ-ում Քլիֆթոնը, Ֆլոյդան հանգում էլի Միացյալ Նահանգներից Դիսնեյլենդը, Բուդապեշտը Հունգարիայում, Լիսաբոնը Պորտուգալիայում։ Այո, Մեծ Բրիտանիայում Լոնդոնը, Գերմանիայում Ֆրանկֆուրտը, Բրազիլիայում Սան Պաուլո, ԱՄՆ-ում Սան Կարլոս, ինչպես նաեւ սիրելի հեռուստադիտողներ, այն շատ-շատ է նշվում այն փաստը, որ այս տարի 2016 թվականին մեր հարևան քաղաքը Վրաստանում Թբիլիսին ինչպես շատ-շատ գեղեցիկ եւ հեքիաթային է եղել այս տարի։ Այո, կոնկրետ այս վիճակագրությամբ չկա, բայց ասում են, որ Թիֆլիսը նույնպես հետ չի մնացել այս քաղաքներից եւ շատ գեղեցիկ է։ Այո, նշենք նաեւ, որ մեր Երևանը եւ մեր Վանաձորը նույնպես շատ գեղեցիկ են եղել, չէ՞, այդ կար համանուն։ Շատ բառը գուցե շռալիչուն է մեր քաղաքի նկատմամբ, ամեն դեպքում ղեկավարությունը ինչ-որ բան արել է, որպես ավելի նոր բաներ կային կարևոր։ Ամեն դեպքում այն եղնիկների թրիշքը ձմեռապապի դա նորություն է եւ գեղեցիկ բան է։ Այո, եւ այսպես սիրելի հեռուստադիտողներ, շնորհակալություն ենք հայտնում բոլոր նրանց, ովքեր պատճառել են այդ հաճույքը մեզ, մեր հեռուստադիտողներին, եւ մենք վայելել ենք այդ լույսերով գեղեցիկ քաղաքները։ Իսկ այժմ դիտում են գեղեցիկ վարսահարդարական տեսահոլովակ, այնուհետեւ վերադառնում տղավար։ Ձեզ հեռուստադիտողներ, մենք կրկին տաղավարում ենք եւ ողջունում ենք հատկապես նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, եւ եթե նոր տարուց որոշակի հյուսվածություն կամ հոգնածություն է մնացել, կոչ են կանում շատ արագ պատրաստվել մարտական տրամադրվել աշխատանքի նկատմամբ, որովհետեւ արդեն ժամանակն է, որպեսզի կարողանանք դուրս գալ այդ իրավիճակից։ Սովորաբար ասում են, որ յուրաքանչյուր փոփոխություն իր հետ բերում է լարվածություն, հոգնածություն, ծրվածություն, եւ կոնկրետ այս տոները մեզ տանում են դրան, բայց մենք ուզում ենք որոշ խորհուրդներ ներկայացնել, 3 խորհուրդներ արդեն ենք ներկայացնի, որոնք օգնում են դուրս գալ այս հետտոնական սթրեսից։ Այո, հոգեբանները նշում են այս 3 հաղթահարման տեսակները, եւ այսպես առաջինը, սիրելի հեռուստադիտողներ, ինֆորմացիոն տեսակն է, քուն հանգիստ, երկրորդ տեսակը պիկնիկի տեսակն է, հանգիստ շփման մեջ, իսկ երրորդն ատլետիկ տեսակն է, հանգիստ գործողությունների մեջ։ Պետք է նշենք, որ հոգեբաններն ասում են, որ ամանորյա այդ սթրեսը ճիշտ է, շատ ինչ-որ ծանր սթրես չէ, բայց այնուամենայնիվ մարդիկ ընկնում են այդ սթրեսի մեջ, եւ նրանց դուրս գալու համար պետք է որ կատարեն ինչ-ինչ գործողություններ, եւ այսպես հետազոտությունները ցույց են տվել, որ սթրեսի շրջանում մարդիկ անհատական դրսևորում ունեն, եւ յուրաքանչյուր մարդ ինքը կարող է գտնել սթրեսից դուրս գալու իր իսկ տարբերակը։ Եվ իհարկե հաջորդը մեր ավելի շատ գործատուների հետ կապված, քան մեր ավելի շատ կառավարական մասշտաբի փոփոխությունը պետք։ Այս դեպքում ասում են, շատ ճիշտ է, շատ կարևոր է, որպեսզի տոնը տևի կամ կարճ, կամ շատ երկար, որովհետեւ ասում են, երբ որ տևում է 9 օր, մարդը արդեն այսպես կարծես ծուլություն ունի գալիս մոտը, եւ արդեն սովորում է հանգստին, իսկ 5-րդ օրը որոշակի արդեն դեռ մնացել այն աշխատանքային պատրաստվածությունը, պատրաստակամությունը, եւ կարող է արագ էլի մտնել գործի մեջ, կամ պետք է շատ երկար, որպեսզի կարողանա մարդը լիարժեք հանգստանալ։ Պետք է նշենք նաև մի փաստ, իրելի հեռուստադիտողներ, որ 19-րդ դարից 20-րդ դարերի ընթացքում ամանորը ասոցացվել է նրա հետ, որ մարդիկ լիցքաթափվեն, լիցքավորվեն, եւ դրան ի հակառակ ազդեցություն է գալիս, սակայն մեր օրերում, եւ մենք ավելի շատ հոգնում ենք, եւ դրա համար պետք է ինչ-ինչ գործողություններ մենք ավելացնենք մեր առօրյայում, ամանորյա այդ առօրյայում, կամ ընդհակառակը պակասեցնենք, որպեսզի ավելի շատ հաճույք ստանանք, ավելի շատ հանգստանանք, քան հոգնենք, գերհոգնենք և դրանից հետո ընկնենք սթրեսների մեջ։ Իհարկե, Արփինե ջան, դրանից խուսափելը այդքան էլ հեշտ չէ, բայց հատկապես տնային տնտեսուհիների։ Այո, հատկապես տնային տնտեսուհիների համար, բայց նաև մասնագետները խորհուրդ են տալիս, որպեսզի շատ շփվեք այս ընթացքում մարդկանց հետ։ Դա ասում են նույնպես թեթևացնում է, և որոշակի միայն չկենտրոնանալ տոնը ինչպես նշելու, այլ նաև մարդկանց հետ փոխհարաբերությունները կարող են այդ ուրախությունը ինչպես ավելացրեք տնետուն գնալու այո, ցանկը։ Դա նույնպես կօգնի։ Այո, եւ այսպես սիրելի հեռուստադիտողներ, այժմ տեսանյութ մեր եթերում։
Սիրելի հարցադիտողներ, վերադարձանք տաղավար մեր գործընկերուհին արդեն այստեղ է եւ մեծ սիրով նրան ասում ենք բարի լույս։ Բարի լույս Գայանե ջան։ Բարի լույս, այս տարի տաղավարում առաջին անգամ եմ ձեզ տեսնում եւ շատ ուրախ եմ։ Նոր տարին Նոր տարին շնորհակալություն։ Իսկ ձեր նոր տարին մենք էլ շնորհակալություն։ Հրաշալի։ Ես իդեպ եթե հիշում եք երկար ժամանակ դինարայի այդ անդադ այս խեղճ աղջիկակյանք հուտում ենք, ասում ենք, երբ են գալու ձեր տուն այդ քո վերած այդ ձգան, որ ներկայացնում ես ինչպես են պատրաստում, սա ինչպես են պատրաստում, ինչպես են, այո, օգտակար, երբ են վերջապես գալու եւ վայելելու եւ մի անգամ եթերում մարդ չեղա, որպեսզի շնորհակալություն հայտնենք նաեւ Սիլի Գայանեի տնեցիներին, որ ասեմ նոր տարուց խոսացինք դրա մասին իշեցի, նոր տարվա սեղանային պատրաստել ամեն ինչով, միայն ձմեր պապիկը ձյունարմուշկի հետ էին պակասում, որպեսզի գան ներս եւ այսպես շնորհակալություն այդքան համեղ բաների համար Գայանե ջան։ Ձեզ եմ շնորհակալ, որ եկաք։ Իհարկե նոր տարի չէր, ձմեր չէր, բայց այո, հաճելի ժամանակ անցկացրեք։ Գիտեմ նաեւ, որ նոր տարվա հետ կապ ունի քո ասած թեման, բեռնաթափումից ենք այո խոսելու։ Այսօր կխոսենք օրգանիզմի բեռնաթափման մասին։ Իհարկե, երևի թե շատ շատերս ենք կատարել օրգանիզմի բեռնաթափում, սակայն դա շփոթել ենք նաեւ դիետաների հետ։ Օրգանիզմի բեռնաթափման օրերը պետք չէ խառնել դիետաների հետ, քանի որ դիետան ի սկզբանե է մարմնի օրգանիզմի ֆիզիոլոգիական պահանջներին համապատասխան սննդակարգն է եւ այն կարգավորում է մարդու անհատի օրգանիզմի ֆիզիոլոգիական աշխատանքը։ Իսկ բեռնաթափումը իհարկե այլ երևույթ է, այլ էություն ունի եւ նրանք երկուսով տարբերվում են իրարից իրենց նաեւ ինչու՞ չէ ձևերով։ Դիետաները կարող են լինել սպիտակուցային դիետաներ, կարող են իրենց մեջ պարունակել ավելի ճիշտ սպիտակուցներ, ածխաջրեր, ճարպեր, սակայն տարբեր քանակի։ Դա կարող է նաեւ միտում լինել մարդու օրգանիզմի նիհարելու, ինչպես նաեւ թե հիվանդներին, թե վատառողջ մարդկանց կարելի է դիետաներ նշանակել, ինչպես նաեւ հողիներին կարելի է դիետա նշանակել։ Դա իհարկե հետաքրքիր սննդակարգ է, ինդիվիդուալ, որը ամեն անհատի օրգանիզմին տարբեր կերպ է հարիր։ Իսկ բեռնաթափման օրերը չի կարելի, որպեսզի մենք ինքներս մեզ նշանակենք, դա պետք է պատկերացնենք, որ դեղ է, որը բժիշկը ցուցում է տալիս եւ այդ դեղը պետք է ընդունել։ Եվ դրա համար պետք չէ առանց բժշկին դիմելու կատարել օրգանիզմի բեռնաթափումներ։ Համեմատած դիետաների հետ բեռնաթափման օրերը դա տևական գործընթաց չէ, այլ ինչ որ մի փոքր ժամանակահատվածում կատարվող գործողություն, որը կարելի է շաբաթական 1 անգամ անել կամ 2 անգամ անել։ Նաև ասում են, որ հնուց հենց այդ պասու շրջանը դրված է սրա համար, այս նպատակով։ Բեռնաթափման։ Այո, բեռնաթափման նպատակով, որպեսզի այդ ճարպերը այդքան գերած բաները կարողանան ազատվել եւ մարմինը որոշակի թեթեվացած շունչ քաշի մսեղենից։ Իհարկե, իհարկե, տարվա ընթացքում մենք հանած իհարկե բաս օրերի մենք իհարկե շատ ենք օգտագործում եւ ուզում եմ կապել նաեւ նրա հետ, որ եթե մենք ուտում ենք շատ, չէ՞, նամանավանդ այս տոնական օրերին մտածում ենք, որ չէ, պետք է անպայման բեռնաթափում կատարել, սակայն եթե օրգանիզմը առողջ է, պետք չէ բեռնաթափում կատարել, քանի որ առողջ օրգանիզմներին հակացուցված բնական ձևով այն կմարսվի, կգնա, սակայն պետք է իհարկե, ինչպես որ դուք եք նշել, մի քիչ շատ քայլել, մի քիչ ծանրաբեռնված աշխատանք, ֆիզիկական աշխատանք կատարել, հատկապես այն դեպքում, եթե մենք արդեն հանգստացել ենք, մեր օրգանիզմը հանգստացել է։ Այսինքն եզրահանգում ենք դրան, որ յուրաքանչյուր պարագայում ինչ էլ որ մենք որոշենք, նախապես պետք է բժշկի հետ խորհրդակցենք, որովհետև յուրաքանչյուր մի սխալ անզգուշ քայլը կարող է շատ բավականին այո դրանց պատճառը եւ մնա առանց բեռի։ Այո, շատ դժվար է։ Բայց ինչպես նաեւ սա ունի եւ ֆիզիկական հակացումներ եւ իհարկե հոգեկան աշխարհին վերաբերող հակացումներ։ Ֆիզիկապես այն մարդիկ, ովքեր որ ստամոքսի հետ կապված խնդիրներ ունեն, նաեւ ունեն ծանր ծանրաբեռնվածություն աշխատանքի հարցով, ֆիզիկապես նրանց նույնպես հակացուցված է, այն մարդիկ, ովքեր որ ունեն ցածր ճնշման մակարդակ, նրանց նույնպես իհարկե հակացուցված է։ Այս ամենը, երբ որ մենք սխալ ենք օգտագործում եւ
սխալ արդյունքի ենք հանգում, իհարկե ազդում է նաև հոգեկան աշխարհի վրա անշուշտ, դրա համար ստրեսներ պետք չէ ենթարկել օրգանիզմը, այն պատճառով որ մենք ինչ է մինչ ճավել ենք գերել, ոչինչ, եթե ավել քաշենք հավաքել, ամուշտարին դեմ ենք, այո, մի խոսքով ավանորյա այդ հաճելի մի քանի օրերը բավականին ցանր հետևանքներ կարող են այո թողնել մեր ամբողջ կյանքի ընթացքում միգուցե, եթե հոգեպես ձեր խորհրդով իհարկե ավելի շատ քայլել, ավելի իհարկե կարծում եմ, եթե մարդիկ վերադառնան իրենց աշխատանքին, արդեն քաշ կգցեն։ Այո, ամեն ինչ կգնա բնականաբար։ Այո, ասեմ, որ քիչ անց մենք ունենք հետարքի հյուրեր, ովքեր հաճելի երաժշտությամբ կողողում մեր տաղավարը։ Ես սիրով սպասում եմ։ Ահա, իսկապես։ Գնացինք դե ուրեմն սիրելի հարսադիտողներ։ Under the last light, I'm waiting for truth. Ooh, under the last light, I think far away. Under the last light, I open my mind. Ooh, under the last light, I clear my heart. I finish my fight with coming the last light. I free my mind with coming the last light. Under the last light, I sitting with friend. Under the last light, we sitting with hope. Under the last light, it seems I found. Under the last light, I found myself. Finish my fight with coming the last light. I free my mind with coming the last light. I finish my fight. I free my mind with coming the last light. I found myself. Հրաշալի էր, բրավո, ասում ենք Դավիթին, շնորհակալություն ման գեղեցիկ երգի համար, թե իմաստային, թե կատարումով շատ հրաշալի երգ էր։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, ներկայացնենք, որ այսօրվա մեր հյուրերն են Սիրիուս ռոք խմբի անդամները եւ ներկայացնեմ բաս կիթառահար Սերգեյ Ալեքսանյան, վոկալիստ Դավիթ Սիմոնյան, շնորհակալություն գեղեցիկ կատարման համար, կիթառահար Աբգար Ալավերդյան, ողջույն, եւ թմբկահար Խաչատուր Մխիթարյան, բարի լույս։ Բարի լույս ձեզ։ Տրամադրությունը Բասենյակում շատ լավ, շատ լավ։ Եվ ինչպես եք սովորաբար սկսում ձեր առավոտը։ Զարթնելուց։ Ահա։ Բարդ պայմանը։ Առանց դա մնացածը չի լինի։ Իսկ կիթառով թե առանց կիթառի։ Դե ամեն ինչը սկսվում է փորձատեղում արդեն։ Հա։ Ինչքան եք շաբաթական ինչքան ժամանակ եք տրամադրում փորձերին։ Օրական մոտ 5 ժամ։ Օրական 5 ժամ։ Բրավո, հրաշալի։ Դա անպայման իհարկե իր արտացոլումը կունենա պրոֆեսիոնալիզմի տեսքով։ Եվ քանի որ ամանորը հենց դոնենք տոնել արդեն 12 օր ընդհանրապես անցել, նամակրել եք ձմեր պապիկին։ Ես գրել եմ, ճիշտն ասած, բայց 10 տարի առաջ չի պատասխանել։ Այդ օրվանից հիաստափեսիկ էլ չեմ գրել։ Ինչ ակնկալիքներ կան գալիք տարվա մեջ, ինչ ծրագրեր, պլաններ ունենք։
Պլաններ ունենք համերգների տեսքով։ Ահա։ Մեր վերջին համերգից հետո որոշեցինք մի փոքր պաուզա վերցնել։ Ահա։ Որպեսզի ռեպերտուար շատացնենք։ Ու հունվարի կեսերից արդեն, ամսվա կեսերից արդեն կսկսենք համերգներ Երևանում տարբեր խմբերի հետ։ Ահա։ Գիտենք, որ անցած տարվա արդեն վերջերին ունեցել եք համերգ, մի քիչ խոսենք համերգի մասին, ինչպես կայացավ, ինչպես եղավ առաջարկը։ Ուրեմն, սկսեմ նրանից, որ մեր խմբում ճիշտ ասած մի հատ է անդամ ունենք։ Ահա։ Ինքը տենց օֆիցիալ միշտ մեր հետ չի նույնը մեր հետ փորձեր չի անում, բայց մեր երկրորդ գիտարիստն է, Սարգիս Օհանյան, ինքը Երևանում ապրում։ Ահա։ Ու ինքը մեզ առաջարկեց զբաղվել մեր գործերով, ինքն է հիմնականում համերգը կազմակերպում, այդ պրոդյուսերի տեսքով։ Հա, տեսքով։ Չէ, ավելի շուտ մենեջերը, պրոդյուսերը, ինքը։ Մեր ընկերն է, ասենց ասած։ Մի խոսքով, ձեր առաջին համերգը կազմակերպվեց The Venue Pub-ում, Սարյանի այգում Երևան։ Ու երևակայի շատ լավ էր, հանդեսատեսին դուր եկավ ելույթը։ Ինձ մի քիչ խմբի ավելի շատ վաղ շրջանն է հետաքրքրում, թե երբ ստեղծվեց, այո, երբ ստեղծվեց խումբը, ինչու հատկապես Սիրիուս։ Բերեք ստեղծվելու հարցով Խաչոյին ասենք։ Այո, Խաչատուր, խնդրեմ։ Ստեղծվելու հարցով ճիշտ ասած, մեր խմբում կար ուրիշ անդամ, որ ես ու ինքը որոշեցինք խումբ ստեղծենք, բայց ինչի՞ պատճառով հիմա ինքը մեր հետ չի։ Ուրեմն մենք հավաքվեցինք, որոշեցինք խումբ ստեղծել, որովհետև շատ ենք ուզում, դեռ բանա գնալուց առաջ ես շատ եի ուզում այդ գործով զբաղվել։ Ու տենց ստեղծեցինք, հետո աբգային քթանք ու աբգային ես շատ շուտ եմ ճանաչում, մենք պուճու բախտվանցի այդ սպորտն ենք պարապել ու Դավոյին խումբ հրավիրել ներ շատ զվարճալի։ Ես կպատմի հետո ոնց։ Դավիթը կպատմի։ Ուտենց խումբը ստեղծվեց, իսկ խմբի անունը դա Դավիթի մտահաղորդումն է։ Եվ Դավիթ, քո մուտքը դեպի խումբ, այդ զվարճալի պատմությունը շատ հետաքրքիր էր։ Ուրեմն միջև խումբ մտնել է, այս Աբգային ու Խչոյին տենց մի 6 ամիս էր, որ ճանաչում էի Խչոյին մի քիչ քիչ։ Ոնցեւ շուտ-շուտ sense տենում ենք իրար հանդիպում ենք, մի ժամանակ որ այդ pub-ը կար Mr. Freeman, միշտ այդտեղ ենք ելնում հանդիպում ենք։ Նոր Facebook-ում նկար տեսա, որ ինչ որ տեղում գիտարներ կան, բան փորձեն անում տղեկը։ Արցախում sense ինձ մար քայլում եմ, սովորական ու sense քայլում ինձ համար, տեսա Աբգայինը Խչոյին։ Ինչ կա, ոնց եք։ Մեկ էլ ասեցի, տենում եմ խումբ եք բացել, ինչ որ մեկ էսուն երկուսն է, վայ բան էս։ Ինչ վեղ ախախվել ման, ասեցինք կգազ մեր մոտ վոկալիստ, սխի չեմ գա։ Վայ կտել ենք։ Կգամ, ու թենց գնացի սկզբից ես բասիստ էի ու վոկալիստ, բայց հետո քանի որ գործը մի քիչ դժվար էր, հետո էլ մի քիչ ավելի սիրունա 4-ով քան թե 3-ով, թենց սկզբից մի հատ ուրիշ բասիստ ունեինք, հետո Սերգոյին քթանք, ասենք ոնց Աստված ուղարկեց։ Շատ շատ տաղանդավոր գիտարիստ է ինքը։ Ու հարց տվեք, չէ՞, ինչի Սիրիուս։ Այո, ինչու հատկապես Սիրիուս։ Հա։ Սիրիուս մարդիկ, որ լսում են Սիրիուս, ոչ թե կարդում, մտածում են դա անգլերեն ցենց Սիրիուս բառնա, շագմա լուրջ, չէ, այդ չի։ Սիրիուսը աստղի անուն է, ամենապայծառ աստղն է։ Ու գաղափարախոսությունն այն է, որ Սիրիուս աստղը երկրագնդի յուրաքանչյուր կետից միշտ տեսանելի է։ Ամենապայծառ աստղն է, այս ասոցացվել ենք մեր խմբի հետ, որ մեր խոսքը հասանելի լինի բոլորին։ Ու սկզբից խմբի անունը Scream of Souls էր։ Ոգու ճիչը։ Ինչպես է չես գասում, որ չի հավանել Դավիթ այդ անունը։ Հա։ Ու ես չէ, ու ես որ խումբը տա, ասեցի տղեկ, պետք է ինչ-որ մի հատ կրեատիվ անուն, փոքր, հեշտ հիշվող։ Որոշեցին, որ կերնիս։ Փաստորեն PR-ով, խմբի PR-ով զբաղվում է Դավիթը։ Չէ, ոչ միայն, դա կիսած է մեր մեջ բոլորը։ Կրեատիվը նաև ստեղծագործական process-ներին վերաբերվում, ունենք հինական երկեր, որ ոչ միայն կատարում ենք հայտնի արդեն ճիշտ ասած, այլ հենց անձնական ունենք միայն հեղինակային երկեր։
Միայն հեղինական երգեր։ Մենք որոշել ենք նոր կատարումը, որ եղավ, դա հեղինակային էր։ Հա, իհարկե։ Հրաշալի։ Այո, շատ։ Ես մտածում եմ, ասում եմ, տեսնես որ խումն է, բայց շատ գովելի փաստ։ Ասում եմ, սիրուս խումն է հենց։ Այո։ Իսկ ի՞նչ երգացան կա եւ ի՞նչ հաջողականությամբ են երգեր ծնվում։ Հա։ Այդ հարցը մի քիչ ինքը ասենց ասենք ստաբիլ է, չէ։ Ահա։ Ասենց ասենք թեմաները, ասենք երաշխության թեմաները սաղիզ մոտ գալիս է։ Մշակման հարցով հիմնականում ես եմ զբաղվում։ Նաեւ երկերի, ասենք 2-3 հատը իմ մշակումն է հենց անձնական։ Մի 2-3 ունենք, որ Սերգեյի, ասենք թեման այլ իմ մշակման։ Խաչո Նահագին ինձ օգնե։ Բոլոր երկերքը մսաղացով են հասնում։ Հա, ես որ ասենք կրթություն չունեմ, բայց ես գիտելիք ունեմ, այլ երաշխության բանով այդ մշակում եմ, մոտ մի քիչ լավ հասնացում։ Իսկ այլ ոճերի մեջ նախ սկսենք այնտեղից, թե ինչու հենց ռոք, երբ առաջացավ ռոքի նկատմամբ սերը եւ այլ ոճերում ցանկություն չկա։ Ճիշտ ու կարելի է, իսկ ռոքի հանդեպ սերը ընդհանրապես լսելու հենց նվագել։ Չէ, հենց ձեր մոտ թեկուզ անհատ, ինչպես առաջացավ հենց ռոքի նկատմամբ սերը։ Շատ դժվար հարց է, շատ դժվար հարց է։ Շատ Երևի անիշերի ժամանակ է։ Հա, չէ, սիրել ենք այդ ոճը։ Դե, ինձ թվում է ռոկը դա ի սկզբանե ստեղծվել է որպես հակապատերազմական շարժում, հետո ասոցացվել է ազատության հետ, ու մենք էլ ուզում ենք մեր երկերով ցույց տանք, որ մարդիկ ճիշտ հասկանան այդ ազատությունը, ու նաև իրանց ազատ մայն այն ձևով, որ սաղի կողմից է լավ նայվի։ Ես գիտարի վրա նկատեցի թեղուտի այդ պատկերը, պայքարել եք, մղել եք այդ առումով, ձեր նմաններ դրել եք։ Չէ, ժամանակ մենք խումբ չենք, բայց շատ քիչ ինչ-որ ընձեռնություն ես եմ ունեցել, շատ քիչ։ Հա, դասը մա հանքաբանը։ Ահա։ Հա, ես մասնագիտությամբ։ Իսկ այլ ոճերում փորձեր կատարել, Այլ ոճերում մենք միշտ էլ բացի մեր երգերը, որը heavy metal է, մի քիչ ծանր է, ու հիմնական Հայաստանում այդքան շատ մարդիկ չկան, որոնց ականջին հաջողեղնի այդ երաժշտությունը, դե հիմնական նվագում ենք այդ թեթև գործեր, օրինակ ալտերնատիվ մետալի մեջ արդեն։ Մենակ երեք կներես Արմինե ջան, լսում եք հայտնի հայաստանյան ռոք խմբերից մեկին, որ էթնիկ հայկական գործ եք ատամ, շատ տարքի է, ռոք խումբը հայկական էթնիկ, ես գնացել էր այն ելևեժների մեջ եւ որ խումբն է Բամբյուրը։ Հա, Բամբյուրը։ Դա այդքան է, շատ լավ խումբ է։ Արտասովոր երևույթ չի, որովհետեւ Հայաստանում էլի խմբեր կան, որ էլի եթեվ հայնասիրական նույնիսկ երկերը վերածում են ռոք երաժշտության, դա մի Որթանկարմի։ Մի քանի տարի առաջ դա շատ ակտուալ բան էր, շատ մարդկանց համար բում էր, որ օրինակ ռոք երաժշտության տեսքով ներկայացնում են հայկական հին երգեր, դա։ Արփինե ջան, խնդրեմ, ես այդքան քեզ խանգարեցի։ Այո։ Սիրիներս, այո։ Ես ցանկանում եմ, որ եւս մի կատարում ես նվիրեք։ Տեսա՞ր այդ գա, ես այդքան ուզում եի ասել, իսկ դու չէիր թողնում։ You don't care, really. Երգ կոչվում է You don't care. Սա խմբի երգն է, ի սկզբանե սա եղել ակուստիկ երգ, իմ ու Խաչատուրի մշակած երգն է. Ի դեպ ասեմ, որ բոլոր բառերը գրվում են Խաչատուրի կողմից, ինքը շատ շնորհալի է այդ գործում, ու ակուստիկ վերսիան կկատարեն միջնում։ I will stop thinking about you only then when I stop thinking at all. You don't know what I feel when I see your pretty face, or you don't care, you don't care, you don't care, you don't care. But I can't keep it anymore, and I can't imagine anymore that one day you'll be mine, that
that one day my life will come back to me, or you don't care, you don't care. You know I don't believe in magic, but for me it was the magic, the magic of my hope. Oh, you don't care, you don't care, you don't care, you don't care. And now I realize that we can't be together. Oh, you don't care, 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 you don't care. I will stop thinking about you only then, when I stop thinking. Հետ արքիր է հայերին նաև ստեղծագործում եք, թե բոլոր անգլերեն, դա ավելի շուտ որպես միջազգային լեզու հասանելի լինելու համար, հա, երեն։ Հա, բացի այդ անգլերեն նաև տարբերություն հայերեն, ինքը շատ ճկուն լեզու է, էլի, ասենք միտքը ավելի հեշտ է արտահայտել, քան հայերեն լեզուվ։ Ահա, ավելի հեշտ է անգլերեն ստեղծագործել, քան թե հայերեն։ Այն դեպքում նաև անգլերեն չմացող հայ հանդիսատեսի համար կարելի է նաև որոշակի դուռ բացի նաև նրանց սերը դեպի խումբի ստեղծագործական աշխարհը։ Մի բան ասեմ, օրինակ այնքան կարևոր չի, թե մարդկանց դու ինչ լեզվով ես ներկայացնում, ինչ ես ներկայացնում, կարևորը դու դրանից ինչ ես ստանում, որովհետև եթե մի բանը դու անում ես, դա քեզ դուր չի գալիս, դա են չի դունես չես կատարում։ Ամեն դեպքում նաև պետք է որ հանդիսատեսին դուր գա ինչ-որ բան, բայց դա դուր գալու համար բացի արդյունք նաև միտքն է պետք հասկանալ։ Օրինակ ես հասկանում, ինձ համար հաճելի է, բայց այն մարդը, որ որոշակի այդ անգլերեն չգիտի, նրա համար դժվար կլինի նաև ավելի շատ սիրել։ Հատուկ ձեզ համար հայերեն երկը։ Ահա, վերջ։ Սիրելի հեռուստատիտողներ, բոլորը տականատեսը տեսակ եղաք, որ Սիրիուս խումբը մեզ խոստացել է, որ հայերեն երկ է, այո, մեզ այո նվիրելու, եւ շնորհակալություն ենք հայտնում ձեզ մեզ հյուրընկալվելու համար, իշ այժմ ձեր խոսքը մեր հեռուստատիտողներին։ Խնդրեմ, Դավիթ։ Դավիթ, մի քիչ կարող ես երկար խոսամ։ Ուրեմն, սկսեմ նրանից, որ հիմա հայ հասարակության մեջ, մեծամասնության մեջ ինչ-որ սենց գաղչ, սենց միտք կա, որ ռոքերաշտությունը կապված է ինչ-որ սատանաների հետ, ինչ-որ եթե մենք ռոք ենք նվագում, ուրեմն ինչ-որ տեղ հավաքված կատուներ ենք մորթանալուց, ես ինձ մտքեր եմ արտկացնում, չկա նման բան, ու ասեմ, որ ռոքերաշտությունը ի սկզբանե շատ հնուց, դա ստեղծվել է հոգևորականների կողմից, ջազը նույնպես հոգևորականների կողմից է ստացվում։ Այո, ու իմ կոշնան ամեջ, թե ես իհարկե չեմ ասի ռոք լսեք ժողովուրդ, դες բան չկա, դա ճաշակի հարց է, բայց ունեցեք ձեր ճաշակը, ու եթե կարողանում եք ինչ-որ բան անել, դա բաց մի թողեք կյանքում, եթե ինչ-որ բան ինչ-որ մեկի մոտ լավ ստացվում է, ինքը պետք է բաց չթողա դա, դառնով է շարունակի։ Այո, պահա օգտագործել։ Եթե կարծատիպերի հետ է կապված, ես շատ հաճախ մտածում եմ, թե ռոքի պետք է այսպես հիստերիկ աղավակներ լինի, այսպես անշարժ բան չէ, բայց հիմա նույնպես ռոքը բայց շատ հագիստ ավեսով։ Ուրեմն, նայեք, ռոքը ունի շատ-շատ տարատեսակներ, ինչքան ես գիտեմ 900 տեսակ, ու հիմնական մետալի երաժշտության տեսակներն է շատ ոչ մեջ, կան այսպես այս բաները կտատում իրաց, հա, նույնիսկ համերգի ժամանակ դեմի վրա կատուն են մորթում ինչ-որ բան են անում, հա, այդ չէ, այդ ռոք չի, այդ եսիմ ինչ է, ու մենք կողմնակից ենք ավելի շատ մաքուր ռոքին, որ չի սիրում այդ ձև բաներ,
Ու հա, ասոցիացիան է ձեր սխալը։ Շնորհակալություն Դավիթ, Խաչատուր ձեր խոսքը։ Դավիթը սաղ ասավ, ասելու բան չթողեց էլ, մենակ ուզում եմ բոլորին մաղթեմ լավ տարի, հաջողակ տարի եւ նպատակների իրականացում։ Շնորհակալություն։ Աբգարդուկ։ Ես կուզենայի Դավիթի խոսքը մի փոքր շարունակեի, այդ ճաշակը դրված։ Ամեն մարդ ունի իր ճաշակը, ուրեմն։ Մենք օրինակ լսում ենք ռոք, մենք բացի լսելը կատարում ենք նա։ Կան մարդիկ ստեղ, իրական որ ոնց համար չկա էլ այդ ճաշակ հարգելը եւ այլը եւ այլը։ Սկսում եմ մարդկանց մաղթեմ, որ իրանք հարգեն մեր ճաշակը, ոնց որ մենք ենք այս ճաշակը հարգում։ Այդքան է։ Շնորհակալություն։ Սերգեյ, դուք։ Ես շնորհավորում եմ բոլոր Յամանորն ու Սուրբ Ծնունդը։ Ցանկանում եմ լավ տարի լինի։ Նույնն է մեր խմբին եմ ցանկանում, լավ երգեր, լավ համերգներ ու տենց ու միանում եմ տղեկի խոսքին։ Այո։ Թեև ես ասեմ, որ այսօր ռոբիզը ավելի շատ հարացած է Հայաստանում, քան ռոքը, այսինքն ռոքի հատուկ տենց հարացանք չեմ նկատել։ Ճաշակի զարգանում է ավելի շատ։ Ահա։ Շնորհակալություն ենք հայտնում մենք եւս ձեզ եւ ցանկանում ենք, որ ձեր խմբի անվան նման միշտ փայլեք եւ փայլատակեք։ Սիրելիներ, սա այո։ Եվ այսպես ելի հեռուստադիտողներ, գեղեցիկ երաժշտական կատարում մեր եթերում։ Հարգելի հեռուստադիտողներ, եթե ամանորյա տոնները ձեզ նույնպես ներառել են այն ցանկի մեջ, որ դուք չեք կարողացել զսպել ձեզ եւ կերել եք բավականին շատ, ապա այս հատվածը հատկապես ձեզ համար է, խորհուրդ ենք տալիս լսել եւ ինչ-ինչ հետեւություններ կանեք։ Դիետոլոգները խորհուրդ են տալիս, որպեսզի ամանորյա այդ թոհուբոհից ազատվելու համար բեռնաթափման օրեր նշանակենք եւ ճիշտ է, քան որ շատ է, չէ՞, խոսվում այդ մասին, որ ամանորյա օրերին պետք է քիչ սնվել այնպես, ինչպես սովորական օրերին, սակայն չի ստացվում այդպես եւ սեղանները մեզ գրավում են այդ գեղեցիկ ուտեստները, այո, կայթակղից են, եւ մենք չենք կարողանում հաղթահարել մեր իսկ ցանկություններին եւ տրվում ենք դրանց, ինչևից է խորհուրդ են տալիս, որ գոնե այդ տոներից հետո բեռնաթափման օրեր նշանակենք եւ կատարենք ինչ-ինչ կանոններ, որոնք են դրանք։ Պետք է փորձենք գազավորված ըմպելիքներ չօգտագործել, բնական հյութեր եւ դրանց փոխարեն հատկապես ջուրը շատ խորտ տրվում, որովհետև ջուրը մաքրում է օրգանիզմը, նաև խորտ են տալիս, ասում են մածուն, կեֆիր կարող եք օգտագործել, իհարկե նաև խնձորն է շատ օգտակար, նաև դիետոլոգները, սիրելի հեռուստադիտողներ, խորտ են տալիս կանոնավոր քայլք, երբ որ մարմինը որոշակի ծանրաբեռնվածություն է կրում, այդ դեպքում ճարպերը շատ ավելի արագ են հալվում եւ նաև, ինչպես նշեցի, պետք է զերծ մնալ խմորային ուտելիքներից, յուղոտ պատառիկներից եւ գազավորված ըմպելիքներից։ Այո, կա նաեւ մի փաստ, որ հենց բեռնաթափման օրը կոնկրետ ասոցացվում է նրա հետ, որ մի ամբողջ օր մարդիկ կարող են ուտել մի մրգի կամ մի բանջարեղենի տեսակ և ուղակի խմել ջուր։ Դա նույնպես համարվում է բեռնաթափման օր, հարգելի հեռուստադիտողներ, և բավականին արդյունավետ է։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, հումորային կադրեր։ Այո։ Գնացինք։ Գնացինք։ Սիրելի հեռուստադիտողներ, ահա եկավ տատիկը և տատիկը ամանորից հետո ասում է՝ բալես, այն որ շատ տնետուն գնացինք, մի ճանապարհին այդ ձյունո ճանապարհներ հազացինք, մրցեցինք և հազի պատճառ դարձավ այդ մրսելը եւ նա առաջարկում է համեղ միջոցներ, ի տարբերություն շատ միջոցների, երբ որ կան դեղորայ կամ ոչ հաճելի միջոցներ, այս դեպքում արդեն մրգերի հետ համեմված տարբերակներ է սիրելի տատիկը ներկայացնում եւ թուզն է ամենաառաջին հաճելի պահից մեկը, թուզը լավ լվացեք, գցեք տաք կաթի մեջ 1.5 բաժակ կաթին, 1 միջին չափի թուզ, թույլ կրակի վրա եռացեք 30 րոպե փակ կապայճով, ապակացան փաթաթեք սրբիճով, ստացված թուրմը պետք է կում-կում խմել։ Շատ պարզ միջոց է։ Համեղ եւ ինչպես նշեցիր, պարզ։ Այո։ Իսկ հաջորդ պարզ եւ համեղ տարբերակը, սիրելի հեռուստադիտողներ, բանանի հետ է կապված։ 1 հասած բանանը մեր տատիկը խորհուրդ է տալիս, որպեսզի անցկացնենք մաղի միջոցով, այնուհետև լցնենք եռացրած ջրի մեջ, 2 բանանը 1 բաժակ եռացրած ջրի մեջ, այնուհետև կրկին տակացնում ենք այս ստացված խյուսը եւ խմում ենք։ Մեր տատիկն ասում է, որ սա նույնպես շատ լավ միջոց է հազի դեմ։
հաջորդ միջոցը գուցե այնքան էլ հաճելի չլինի թզի եւ բանանի պես, բայց ամեն դեպքում շատ օգտակար է դիտրոնը եւ սխտորը, այս դեպքում օգնության են մեզ հասնում եւ մեկ պճեղ սխտորը մարացրեք, երկու կիտրոններ աղացեք կեղևով, իհարկե առանց կորիզների, խառնեք 1.5 բաժակ շաքարով եւ ավելացրեք 0.5 լիտր գարեջուր, այստեղ փաստորեն գարեջուրը նույնպես իր դերը ունի, խառնուրդը պահեք երացած ջրի գոլորշու վրա եւ այդպես 30 րոպե, ապա խառնուրդը քամեք և ընդունեք 1 ճաշիկ դարչապով օրական 3 անգամ ուտելուց 30 րոպե առաջ։ Այո, 4-րդ և վերջին տարբերակը, որ մեր տատիկն առաջարկել է մեզ, կարաքի և դեղնուցի հետ է կապված, 2 թեյի գդալ թարմ սերուցքային կարաքը, 2 հում դեղնուցը, 1 դեսերտի գդալ ալյուրը և 2 դեսերտի գդալ մեղրը խառնում ենք, ստացված քյուսը ուտում ենք օրական 4-ից 5 անգամ ուտելուց առաջ։ Հիշեցնում եմ, սիրելի հարցնակիցներ, կշկնում եմ ավելի ճիշտ ուտելուց առաջ։ Եվ այսպես, սիրելի հարցնակիցներ, մեր տատիկն այսօր այսքանները մեզ համար առաջարկել եւ տեսնենք, թե ինչ է առաջարկում մեր ռեժիսորը։ Վերադարձանք տաղավար, սիրելի հարցնակիցներ, եւ մեր ճիշտ տաղավարում ենք։ Այո, Էդգար, մենք արդեն տաղավարում ենք։ Ողջունի մեր հարցը։ Որ այսպեսի զգուշանամ եւ մնամ։ Վերջին անգամ ողջունի մեր հարցնակիցների, քանի որ մենք Ջանքում ոչ, այսօրվա մեր եթերաժամի վերջին մասում ենք մենք գտնվում։ Շատ արագ անցավ ինձ համար, չեմ ասում, չգիտեմ, բայց ինձ համար շատ արագ անցավ։ Հաճելի պահերը միշտ արագ են անցնում, Էդգար։ Ցավոք սրտի, իսկ հետաքրքիր է, չէ՞, որ դժ բախտ պահերը քեզ համար մի ամբողջ շյանք են թվում, երկարատև լինում, բայց ամեն դեպքում նորից ուզում ենք ներկայացնել տոնական քաղաքները եւ այս դեպքում 2016 թվականի այն քաղաքները, որոնք որ կհետաքրքրեն զբոսաշրջիկներին, ի դեպ նրանց համար այդ օրերը նույնպես արագ կանցնեն։ Արագ կանցնեն։ Այո, իհարկե։ Եվ այսպես, սիրելի հեռուստատիտողներ, հրապարակվել է 2016 թվականի զբոսաշրջիկների համար առավել գրավիչ երկրների անունները, Ակյուսակը, ինչպես նշում է Պարբերականը, այդ զբոսաշրջային ուղությունները շուտով կդառնան ամենապահանջվածները եւ առաջին հորիզոնականում, այո, առաջին հորիզոնականում Վանաձորն է, գեղեցիկ տեսարժանականությունը, այո։ Այո, իսկ եթե ավելի լուրջ, սիրելի հեռուստատիտողներ, առաջին հորիզոնականում Պերուն է, երկիրը հետաքրքիր է իր լեգենդար հնագույն Պաչու Պիկչու քաղաքով եւ ինքնաբավ մշակույթով։ Երկրորդ պատվավոր հորիզոնականը զբաղեցնում է Կուբան, իր հովերգական տեսարաններով սիրահարների համար, այնտեղ հրավիրելով բոլոր սիրահարներին։ Այո, այնպես որ բոլորը պատրաստվեք եւ ուղիղ դեպի Կուբա։ Կուբա, այո։ Կուբա, Կուբա։ Իսկ երրորդ թոփ երյակը եզրափակում է Չեռնոգորիան, մասնավորապես հնագույն Կոտոր քաղաքը, որը կառուցվել է դեռևս 12-րդ դարում։ Իհարկե թոփ տասնյակում է ներգրաված են եղել Միանմյան, Միանմանը, Իսլանդիան, Կոստա-Ռիկան, Կալամատը, Հունաստանում եւ Սան Խոսեն ԱՄՆ-ում։ Նույնպես Պուերտո-Ռիկոն ու Հնդկաստանը անպայման ձեզ կգրավեն իրենց տեսարժան վայրերով։ Ահա, ամեն դեպքում դու ուր կցանկանայիր գնալ, Էդգար։ Ամեն դեպքում նրանց որն է լիներ հավատալ, չէ՞, ժամի այնպես շիոր կոնկրետ ուսումնասիրել եմ քաղաքները եւ ասում հատկապես այս մեկը, բայց այնքան եվրոպական։ Այո, հին քաղաքներն եմ ես շատ սիրում։ Ահա, կցանկանայի լինել։ Այո, ցանկանում ենք, սիրելի հեռուստատիտողներ, որ բոլորի ցանկությունները, երազանքները 2016 թվականին կատարվեն եւ այն երկիրը, որը որ ձեր սրտի, ձեր ամբողջ կյանքի երազանքն է, ի վերջո իրականություն դառնա։ Այսօրվա համար նախատեսել ենք թերևս այսքանը, կհանդիպենք ձեզ հաճելի եւ գեղեցիկ օրենք մաղթում։ Անշուշտ։ Տեղեկ Երչանի եւ մի դադարեք երազել։